Մե վար Թինա Ալեքսիշվիլի։ Դատում կիտխավ տամախալցելս ջերա թու արա զղապրեպիս, գետղիտրոմ դիախ ջերա։ Սղապրեպից դա ոցնեբեպից չեմ թույսի դեպիա, ռոմլեպից չեկիցլի է չայի պիկրո դա սծատո։ Սուլթավիդան ոցնեբեպս պապու ամիս ռուլև դա ալբատրոգոց ուայլաս մագրամ, վերեմ գոնիարով ուկ է մատի կանխործի էլ է դետաստա դետաս մեկոպրեպիս կանույս ծավլ է։ Իմ ճադոս նուրի սավուբրոբիս ծղալոբիտրատ չամես մոդամ թելի բավշով ամատի ճադոս նուրի պեղպուրդիս կլուբիս ծղալոբիտրոմ էլից ովել թույս շե ուծլեպելի շեսածլեպլով աշի մարձ մունեպտա, դա իմիս ծղալոբիտացրոմ խետավդի ռոգոր Da sa dac ez oela perion da ga erti antes. Ez ariz zignakebi. Da ez zignakebi izeti otznebebi sasrulebi sasuolebaz momtzemen, romlepsatz pasuhizm geblobat nishnolovan ideebi adebs. Magalitat, rogor shevun arčunot baushebs gaprebi sadac borotebaz qovoltvis sikete amartsxebs da, rogor gaqves mere sulis ketebe qovol chventagas. Չեմի ոցնեբա շեղծ լու ամիտեևիս կանխործի էլեպա դա կավացոցխլով զիգնակեպ։ Արիատաս ոց դա ոտղծելս, վիսուրվակ դա ավիսրուլ։